Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի հաղորդմամբ այսօր առավոտյան ադրբեջանական հատուկ նշանակության ջոկատի ուժեղացված խումբը հարձակում է ձեռնարկել հյուսիսային Գյուլիստանի ուղղությամբ տեղակայված դիրքերի վրա, ինչի հետևանքով 3 զինծառայող զոհվել է, ևս 4-ը վիրավորվել։ Ստեփանակերտի զինվորական հոսպիտալ մեր այցելության պահին ժամը 17-ի մոտակայքում վիրավորներից 2-ն էին այնտեղ գտնվում, նրանց առողջական վիճակի մասին մանրամասներ ճշտել սակայն չհաջողվեց։ Պաշտպանության բանակից հաղորդում են նաև, որ շուրջ 2 ժամ տևած մարտական գործողության արդյունքում դիրքապահ անձնակազմը եւ օգնության հասած ուժերը ստիպել են հակառակորդին փախուստի դիմել, այնուհետև հետապնդելով վերջիններիս ամբողջությամբ ոչնչացրել են խմբին իրենց դիրքերի մատույցներում։ Նախարարությունը խոստանում է դեպքի այլ մանրամասներ եւ իրեղեն ապացույցներ ներկայացնել ավելի ուշ։ Լեռնային Ղարաբաղի վարչապետ Արայիկ Հարությունյանի մամուլի խոսնակ Արտակ Բեգլարյանը Ազատության հետ զրույցում պնդեց, թե Ադրբեջանը ապակառուցողական գործողություններ է ձեռնարկում եւ միտումնավոր դիմում սադրիչ քայլերի բանակցությունները վտանգի տակ դնելու համար։ Իմ անձնական կարծիքով սա ուղղակի ապակառուցողական վարք է ոչ միայն Հայաստանի հանդեպ, այլ նաև միջնորդ կողմերի հանդեպ, միջնորդների հանդեպ, երկրների նկատի ունեմ, եւ փորձում են ճնշում գործադրել նաև բանակցություններում, որ եթե մենք մեր ցանկացածը չենք հասնում, մենք ունենք բատնա, այսինքն բանակցվող տարբերակին լավագույն այլընտրանք ունենք եւ կարող ենք մենք սկսել պատերազմ կամ ինչ-որ լարում ստեղծել, ինչին միջնորդները կարծես թե դեմ են, այսինքն իրենք նշում են, որ միայն խաղաղ միջոցներով պետք է այս խնդիրը լուծվի։ Բեգլարյանի կարծիքով սահմանին իրավիճակը կարող է փոխվել, եթե միջնորդ երկրներն իրական ճնշում գործադրեն Ադրբեջանի վրա, մինչդեռ ըստ Ղարաբաղի կառավարության ներկայացուցչի միջնորդները ինչ-որ խոստումներ են կորզում Ադրբեջանից, սակայն դրանից 10 օր հետո սահմանում կրկին իրավիճակը սրվում է։ Ես տեսնում եմ, որ միջնորդ կողմը ավելի մեծ ճնշման տեղ ունի, կարիք ունի եւ ռեալ կարող են լինել նաեւ սանկցիաներ եւ տնտեսական եւ ռազմական սանկցիաներ, որ Ադրբեջանը փորձում է ապակայունացնել տարածաշրջանը եւ իր միջազգային պարտավորությունները չի պահպանում։ Նշենք, որ ադրբեջանական կողմն էլ իր հերթին հաղորդում է հայկական կողմի 20 զոհերի ու վիրավորների մասին, չմանրամասնելով ադրբեջանական կողմի կորուստների մասին։